կալանքի մեջ, 5 տարի էլ են պատրաստ մնալ կալանքի մեջ։ Հարցը կալանքը չի, Ժորժ ջան։ Նոր մեր գործընկերներ եկան, եւս մեկ անգամ ասեմ, այսօրվա խնդիրն այն էր, որ սևով սպիտակի վրա գրված է սահմանադրական դատանի որոշում, վճռաբեկ դատանի նախադեպային որոշում, պլյուս կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի երեկվա հայտարարությունը, որ այլևս այս պատգամավորի թեկնածուները պատգամավոր են եւ իրանց անձեռնմխելիության հարցը պիտի որոշի ազգային ժողովը։ Բայց այսօր դատավոր Ֆարխոյանը 1 ժամ ընդմիջում ուզեց, հրահանգը ստացավ եւ ուզեց այսքանով ասեմ, որ սահմանադրություն Հայաստանում չկա, վճռաբեկ դատանի որոշում չկա, օրենք չկա, իրանք ինչ ուզեն կանեն։ Ստեղ իմ կալանքի հարցը չի։ Ես պետք է 5 տարի էլ կնստեմ, 30 տարի էլ կնստեմ։ Ստեղ ընդամենը վերաբերմունքն է մեր երկրի օրենքների նկատմամբ։ Շնորհակալություն։ Ձեր զայրույթը պայմանավորված էր, ներողություն ասեք։ Իմ զայրույթը պայմանավորված էր առաջինը նրանով, որ նիստի քարտուղարը առանց դատավորի թույլտվության իմ միկրոֆոնը ընդհատեց, դուք տեսաք, կեսից ընդհատվեց։ Սա իրանք ուզում են ասեն, ինչ ուզեն կարող անեն, իմ վրդովմունքը ստեղից առաջացավ։ Երկրորդ վրդովմունքը նրա մասին է, որ կալանքի մասին չի։ Ես էլ եմ ասում, տարի 8 ամիսը ընդհանուր կալանքի մեջ եմ, կարամ 5 տարի էլ ելնեմ, 10 տարի էլ ելնեմ, ես իմ պայքարի համար չեմ փոշմանել, էլի պայքարելու եմ, ստեղ խնդիրը այն էր, որ սենց միտարյան նիստեր ունենք, միշտ էլ մերժվել է։ Ոչ մի խնդիր չի եղել։ Էս մի դեպքում հստակ բոլորդ լսեցիք, պարոն Վարդևանյանը հստակ այն դպրոցում, որ երեխաներին սովորացնում են, Ա տառը աթոռ, Բ տառը կամ Գ տառը գնդակ, չէ՞։ Այս էս մանրամասը դատավորին եւ դատախազներին բացատրեց, որ սահմանադրական դատանի որոշում կա պատգամավորի հետ կապված, վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում կա, կենտրոնական ընտրական հանձնաժողովի երեկվա նախագահի որոշում կա, բայց դատավորը գնաց կես ժամով, որ այսքան ժամանակ բոլոր կալանքի նիստերը տեղում ինքը որոշում է կայացրել։ Ինքը տեսակ ընդմիջում ուզեց մի ժամով, մի ժամից գնաց հրահանգը ստացավ, եկավ, ասեց, որ այս երկրում ոչ սահմանադրական իրավունք կա, ոչ վճռաբեկ դատանի որոշում կա, ոչ էլ օրենք կա։ Սա է վրդովմունքը։ Վրդովմունքը կալանքի հետ կապ չունի, Ժորժ ջան։ Նստել ենք, կնստենք, պայքարել ենք, մինչև վերջ պայքարել ենք, մինչև վերջ չարիքներին հեռացնենք։ Շնորհակալություն։ Մասնակցելու եք, բայց ամեն դեպքում օգոստոսի 2-ի նիստին։ Եթե պրոբացիայի ուղեկցությամբ լինի, ոչ։ Եթե մասնակցելու ենք, հեսա 6 ամիսա նույն պատգամավորն է, բա պրոբացիան իսկ չէր տանում նիստերի մասնակցել։ Ինչ փոխվեց, սկզբունքը փոխվեց դատավորի։ Դա ընդամենը խեղկատակություն է։ Եթե օրենքով վերացնեն, կմասնակցեմ, եթե չէ, ոնց մասնակցեմ։